մենք մտադիր չենք մասնակցել հարցի քննարկմանը եւ հետեւաբար Հայաստան խմբակցությունը չի մասնակցելու եւ հայտարարում է, որ սա հերթական, հակապետական, հակաժողովրդավարական, հակաօրինական ընթացքն է։ Չի կարող այս ազգային ժողովը այս կարճ ժամանակահատվածում նման վարքագծով իրականացնի այդ փոփոխությունը առանց, նորից եմ կրկնում, պատշաճ քննարկումների։ Հետևաբար մենք Հետևաբար չենք մասնակցում այս քննարկմանը։ Շնորհակալություն։ Ի դեպ տեղեկացնեմ, որ այդ չմասնակցելու հետ կապված ես խոստացել էի, որ պետք է բացակաները ներկայացնեմ, ասեմ, որ ազգային ժողովի գումարումից այս կողմ 4 տարվա, 4.5 տարվա ընթացքում ունեցել ենք 244 նիստ եւ օրինակ պարոն Իշխան Սաղաթելյանի այսօր 100-րդ հոբելյանական բացակայությունն է։ Շնորհավորում ենք։ 244 նիստից մնացածինը կհրապարակեմ, ճիշտ է, մնաց պատվերով համերգ չի կհրապարակեմ, կնայեք 48, 40 բացականեր։ Այո, բոլորը լավն են։